Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես մի քանի գործ մի անգամից եմ ուզում անեմ ու չի ստացվում, զանգ-զանգի հետևից ու տենց իմ մոտ ժամանակի խնդիր առաջանում էլի, ոնց հասկացաք, ես մի քիչ պունկտուալնի չեմ էլի բնավորությամբ, այսօր ես ուզում եմ մի թեթև ամփոփում անենք տարվա, սփյուռքի հետ կապված, որպեսզի ես ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել եմ մարդկանց, ովքեր ամեն ինչով, և իրանց գործողություններով, իրանց ներկայությամբ շատ բան են արել սփյուռքի համայնքների համար, մեզ համար, մեր թիմի համար, անձամբ ինձ համար, Հայաստանի համար, Արցախի համար և մեր ամբոլոր հայկական օջախների համայնքների համար. Ես ուզում եմ ամփոփեմ, ինչ կատարվեց մեր համայնքում, ինչ արեց մեր թիմը, ինչ արեցին մյուս թիմերը միասնական. Եվ այսօրվա իմ մեսեջը լինելու է նրա մասին, որպեսզի մենք այս ամբողջ գործողությունների մեջ տեսնենք, թե միասնականությունը ինչպիսի հզոր ուժ է, և ինչքան անհրաժեշտ է այսօր հայազգի համար, և մեր բոլորի պարտականությունն է, որպեսզի մենք դա շուտ գիտակցենք, և կարողանանք միավորվելով հասնենք այն բոլոր նպատակներին, ինչ որ մենք մեր առաջ դնելու ենք որպես ազգ, մեր ազգը պահելու համար։ Նախ սկսեմ նրանից, որ պատերազմը սկսվելու օրվանից համայնքը անհանգիստ էր, հատկապես իմ համայնքը, Լոս Անջելեսից ես սկսեմ, հետո կանցնենք մյուս համայնքներին։ Եվ բոլորը գիտել հեղափոխությունից հետո, միջև նույնիսկ դա ուրիշ տարբեր ցույցերի մասնակցությունը իմ կազմակերպչական ունենալուց ինձ այն զանգահարում, թե ինչ պետք է անենք, և ես հասկացա, որ իմ համայնքը չի կարողանում քնել։ Առաջարկներ տարբեր եղան, բայց վերջում մենք հասկացանք, մենք սկսեցինք վերլուծել, որտեղ է խնդիրը, և հասկացանք, որ խնդիրը աշխարհի լռությունն է, որ Ադրբեջանը իր գումարով լրացրել է բոլոր կայքերը, և նրանց գլխավորը, որ առաջնորդում է նրանց, և միջազգային պլատֆորմ ունի, դա CNN-ն է։ Եվ եթե մենք կարողանանք կոտրենք CNN-ին, մենք կկոտրենք բոլոր լրատվամիջոցները, այդ պատը, և կստիպենք խոսել Արցախի մասին, թե ինչ է կատարվում այնտեղ, որովհետև երբ որ միջազգային հանրությունը սկսեր խոսել դրա մասին, ապա այնտեղ կտրվեին տարբեր ուրեմն լուծումներ։ Հայտարարեցինք CNN-ում ցույցի մասին։ Առաջին օրը մեզ միացան հազարավոր հայեր։ Ցույցը արեցինք, մեր պահանջները ներկայացրեցինք, որ մենք պահանջում էինք արդար, ուրեմն լուսաբանում Արցախում տեղի ունեցող պատերազմի մասին։ Նրանք մեզ չլսեցին, նրանք մեզ չընդունեցին, և երևի թե մտքում էլ ծիծաղեցին, որ հիմա կհավաքվեն ու կգնան։ Իդեպ ասեմ, որ ոչ մեկ չէր հավատում, որ CNN-ը երբևիցե կարձագանքի այն էլ ցույցերին, և մեզ ասում են, որ դա պարապ ժամավաճառություն է, սակայն մենք հավատում էինք, որ մենք կարողանալու ենք կոտրենք այդ պատը։ Եվ ահա մենք նստացույց արեցինք, հարյուրավոր հայերով, տասնյակ հարյուրավոր ավտոմեքենաներով փակեցինք CNN-ի շենքը, և ուրեմն արեցինք նստացույց, լուսաբանվեց դա մյուս հեռուստաալիքների կողմից, և սա տվեց իր էֆեկտը, քանի որ CNN-ը խայտառակ էր լինում մյուս ալիքներով, ինչքան էլ ինքը լրեր ու չլուսաբաներ, լուսաբանում են մյուս կանալները, որոնք նաև մրցակցում էին նրա հետ, և երկրորդ օրը, երբ որ CNN-ը պատկերացնում էր, որ մեր հայրենակիցները պիտի հոգնեին, նստացույցից հետո տուն ծրվեին, ժամը 4-ից հետո CNN-ի հայաթում հավաքվեցին մոտավորապես 70 000 հայեր, փակվեցին 4 մայրուղիներ և 17 փողոցներ, որոնք կենտրոնական փողոցներ էին Հոլիվուդում։ Սա բնականաբար շատ մեջ տագնապ առաջացրեց Լոս Անջելոս ամբողջ քաղաքապետարանում, ոստիկանությունում, ինչպես նաև լրատվականների մոտ, և տվեց իր էֆեկտը։ Բայց միջև իր էֆեկտ տալը, ես ուզում եմ հատուկ նշեմ, որովհետև շատերը չտեսան ու չիմացան, որ այդ օրը CNN-ում 11 յունիտ ոստիկանական ջոկատեր եկե, որոնց հրաման էր արդեն տրված ձերբակալությունների։ Իսկ ցուցարարների մեջ այնտեղ կային տարիքով մարդիկ և երեխաներ, և բնականաբար մեր թիմը չէր կարող դա թույլ տալ նրանց, որ կատարվեր։ Իդեպ CNN-ի օրը, նախորդ օր, առաջին օրը նաև պրովոկացիա եղավ, երբ որ տերորիստական
դրոշով մեկը, ազգությունը չպարզեցինք թուրքեր թե ինչ էր, եկավ եւ փորձեց քշել մարդկանց վրա մեքենան, երբ որ փողոցը նրանք փակել էին։ Դուք էլ պետքա տեսնեիք, ոնց էր ինքը փախնում, իր հետևից մեր հայ տղաները լարում էին, իրանց հետևից էլ ոստիկանները։ Էդ մի հատ կադր էր տեսնելու, բայց ամեն դեպքում մենք կարող ձերբակալվեց այդ ուրեմն պրովոկացիա անողը, եւ երբ որ ոստիկանությունը փորձում էր ձերբակալել մեր հայերին, որոնք հաշվե հարդար էին տեսել նրա հետ, մենք պաշտպանեցինք մեր հայնակիցներն ասելով, որ դա ոստիկանության աշխատանքներ, եւ եթե ոստիկանությունը կանգնած նայում է, թե ինչպես են մեր հայնակիցները մեքենա քշում, մենք չենք կարող դրան անտարբեր նայել եւ չթողեցինք, որ լինի ձերբակալություն այդ օրը։ Սակայն հաջորդ օրը, երբ որ 70,000-ով մենք հավաքվել էինք, փակել ենք փողոցների մայրուղիներ, բնականաբար դա մեծ ճգնաժամ էր Լոս Անջելոսի համար, մեծ համայնք, միլիոնավոր բնակչություն ունեցող համայնքի համար։ Եվ բնականաբար բերվել էին 11 յունիտ, ուրեմն ոստիկանական ջոկատներ։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել Գուրգենի եւ Դանի աշխատանքը։ Ես երբեք նրանց իմ թիմի անդամներն են այդպես լարված չեմ տեսել, ինչպես այդ օրը։ Այս մարդիկ իրանց ուսերի վրա են վերցրել 70,000 մարդու անվտանգություն եւ բանակցում էին ոստիկանական ջոկատների, նրանց գլխավորների, քաղաքապետի, քաղաքապետարանի աշխատողների եւ մեր համայնքի ներկայացուցիչների հետ միաժամանակ եւ ժամեր շարունակ։ Երբ որ բեմը ինձ էին տվել, որպես ես կարողանայի այդ ժողովրդին այդտեղ պահել, ինչքան կարևոր, ինչքան շատ երկար, որպեսզի կոտրվեր CNN-ը, կոտրվեր քաղաքապետարանը, սա իմ աշխատանքներ, այսպես ասած, նրանք վարակույրի ետևում աշխատում էին այս ժողովրդի անվտանգության համար։ Եվ գրանցվեց հաղթանակը, սիրելի հայրենակիցներ, քանի որ CNN-ը սկսեց արդեն լուսաբանել։ Սկզբում վազող տողով, որպեսզի մենք տեսնենք իրան շենքի վրա ինչպես է վազող տողով ինքը մեկնաբանում դա, եւ հետո սկսեց հրապարակումներ անել։ Կոտրվեց նաև քաղաքապետարանը։ Քաղաքապետը մեզ զանգեց եւ խնդրեց դադարեցնել ցույցը գնալ տներով, եւ նա ինքը press conference-ա կհրավիրի։ Ոչ միայն CNN-ը, այլ բոլոր լրատվականները հրավիրվեցին, եւ քաղաքապետարանը իր անդամներով խոսեց Արցախի հարցի մասին, հետաքրքիր էր, որ նրանք բոլորը դրել էին Արցախի, ուրեմն նկարով, դրոշով մասկաներ, սա նույնպես message էր հանրությանը, եւ իրենց աջակցությունը հայտնեցին։ Եվ լրատվականները, դա ամբողջ լրատվականները այդ press conference-ից հետո սկսեցին լուսաբանել։ Դա բերեց նրան, որ CNN-ը աղիողում խնդրում էր թուրքերին, ես քանի տեղ տեսել եմ CNN-ի ուրեմն կոմենտները եւ նրանց աշխատողների կոմենտները, որ խնդրում են թուրքական համայնքին, թե guys, դուք էլ արեք այսպես բաներ, որ մենք կարողանանք ինչ որ ձևով արդարացնենք մեզ ձեզից վեկալած փողերը եւ այս միակողմանի հրապարակումները, որովհետեւ թուրքական համայնքը լուրը էր եւ նրանք միայն դրամով են գործում, բայց մարդկային գործոնը տարավ իր հաղթանակը։ Սա ոգևորություն առաջացրեց տարբեր համայնքներում եւ Սփյուռքում։ CNN-ի հաղթանակը ունեցավ ալիքի հետևանք։ Սկսվեց ցույցեր տարբեր հեռուստաընկերությունների դիմաց եւ East Coast-ում, New York, Washington, տարբեր համայնքներում, բոլոր state-ներում, եվրոպական երկրներում եւ այլ տեղեր։ Երկրորդը դա եղավ LA Times-ը։ Իմիջայլոց ասեմ նաեւ, որ CNN-ի օրը ես խնդրեցի միկրոֆոնով մեր սելի հայնակիցներին, որ գնալուց իրենց հետ վերցնեն ամեն մեկը թափած ինչ որ մի բան, քանի որ դա 70,000 մարդ միտեղ եթե լինի, բնականաբար պետք է կեղտոտվի։ Դուք պետք է տեսնեիք, ինչպես են մեր երիտասարդները գնացել տուն, բերել իրաց տատիկներին ավելներով, եւ այդ փողոցը երբեք այդքան մաքուր չէր եղել, ինչպես մեր ցույցից հետո։ Ես կարող եմ ձեզ ցույց տալ այն շնորհակալագրերը, որ հղել են մեզ ոստիկանության տարբեր քաղաքների ոստիկանությունները, ուղակի ապշած լինելով այն կազմակերպվածության ու մաքրության վրա, ինչպես ցուսաբերել է իմ սիրելի համայնքը, Լոս Անջելեսի կազմակերպված եւ չտեսնված համայնքը։ Հաջորդ կանգառը LA Times-ն էր։ Ինչի համար ընտրեցինք LA Times, որովհետեւ LA Times-ը դա պատմական արխիվ է հավաքում, եւ ասենք մի 10-20 տարի հետո, եթե ինչ-որ մեկը ցանկանա ինչ-որ մի բան իմանալ, ինչ է կատարվել, ապա պիտի գար եւ նայեր LA Times-ի կամ New York Times-ի արխիվները, քանի որ սրանք համարվում են պատմական արխիվներ։ Եվ մենք իհարկե չենք կարող թույլ տալ, որպեսզի սխալ ինֆորմացիա
պատմության մեջ գրվի, ինչքան էլ որ դրա համար վճարած լինեն ադրբեջանցիները կամ թուրքերը։ Բացի դրանից այնտեղ կար վիրավորական արտահայտություններ, որը մենք մեզ համար դարձեցինք պլատֆորմ LA Times գնալու և նրանց այս անգամ կոտրելու համար։ Նորից լսվեցին, որ LA Times-ը երբեք դրան չի գնա, LA Times-ի հետ հանակ չեն անում, նա թերթերի մեջ գրագույն գլխավոր առաջատարն է, բայց մենք հավատացինք, մենք և մեր սիրելի համայնքը, մեր հայրենակիցները հավատքով գնացին։ Հավաքվեց 50,000-ից ավել մարդ LA Times-ի շենքի մոտ։ Այստեղ ուզում եմ նշեմ հատուկ մեկ անձի մասին, որ ինձ պարզապես ինքն իրեն գերազանցեց և գերազանցեց մեզ բոլորին։ Մի հատ շատ երիտասարդ մի տղա, որի անուն էր Նշան։ Երբ որ մենք ելույթ ենք ունենում, կանչում ենք լրատվամիջոցները, փորձում ենք աղմուկ բարձրացնել, Նշանը հանգիստ իր համար ռիսերչ էր անում և գտավ LA Times-ի ղեկավարության ինչ-որ մեկին, որի հետ անմիջապես կապ հաստատեց։ Հասկանում եք, մեկ մարդու գործոնը ինչպիսի աշխատանք կարող է անել, եթե նա ունի հավատք, եթե նա ունի նվիրվածություն։ Նշանին ոչ մեկ չէր խնդրել, նրան ոչ մեկ ուղություն չէր տվել, և շատերը համոզված են, որ մտածել էին կոնտակտի դուրս գային LA Times-ի ուրեմն ղեկավարության հետ, բայց ոչ մեկ չէր հավատացել, որ դա հնարավոր է, սակայն նա հավատաց և հասավ իր ուզածին։ Հեռուստաընկերությունները բնականաբար սկսեցին խոսել դրա մասին, LA Times-ը ներկայացրեց այդ ցույցը և Նշանի միջոցով, ես ուզում եմ նորից նշել այս երիտասարդին, որ ես ուղղակի ինքն իրեն գերազանցեց այդ օրը, կազմակերպվեց կամուրջ LA Times-ի Board of Director-ների և տարբեր մեր համայնքի ներկայացուցիչների միջև։ Ուզում եմ նշել հատուկ, որ այնտեղ մասնակցեցին այդ հեռուստակամուրջին և դաշնակցական կուսակցությունից և հնչակյան կուսակցությունից, AGBU-ից, ANCA-ից, Armenian Assembly-ից։ Մենք ինքներս մեր թիմը հրավիրեց մասնագետներ Արցախի հարցով, որոնք խորապես տիրապետում էին և պատմությանը, և իրավիճակին, և նրանք մեծ ու պատմական դաս տվեցին LA Times-ի Board of Director-ներին։ Եվ սա բերեց նրան, որ LA Times-ը սկսեց ռիպորտ անել Արցախի մասին, արդեն խորապես հասկանալով հարցը, ինչպես նաև ուրեմն լրագրողների հետ կապ հաստատեց անմիջապես հենց Արցախից ուրեմն լրատվություն ապահովելու համար, և քանի անգամ ուրեմն այս Արցախի հարցը առաջին էջում էր LA Times-ի հետ։ Ուրեմն մենք արձանագրեցինք հաղթանակ նաև այստեղ։ Երրորդ քայլը Washington DC-ն էր, մայրաքաղաքը Ամերիկայի։ Washington DC-ն շատ կարծրատիպ, շատ փակ ուրեմն համայնք է, այսինքն քաղաք է։ Եվ ասեմ ավելին, թուրքական ներգործություն այնտեղ սարսափելի շատ է։ Եվ իսրայելական լոբինգը, և թուրքական լոբինգը, և ադրբեջանական լոբինգը շատ մեծ լծակներ ունի Washington DC-ի վրա։ Այսպես ասած, մենք գնում ենք թշնամու հողը, սև դևի հողը, այսպես ասած։ Բայց գնացինք, այնտեղ դաշնակցական կուսակցությունը կազմակերպել էր ուրեմն ցույց, մենք մեր աջակցություն մասնակցություն ունեցանք այդ ցույցին, դրանից հետո մենք մեր ժողովրդով, իմիջիալից ասեմ, բազմաթիվ համայնքներից այնտեղ եկել էին, ես ուզում եմ հատուկ նշեմ այդ համայնքները, այստեղ գրել եմ, ում հիշել եմ, ում էլ չեմ հիշել, ներող եղեք սիրելիներս, ուրեմն այնտեղ եկել էին Բոստոնի հայերը, Նյու Յորքի հայերը, Ատլանտայի հայերը, Washington DC-ի համայնքը, Նյու Ջերզիից, Սաութ Քարոլայնայից, Նորթ Քարոլայնայից, Ջորջիայից, Նևադայից, Արիզոնայից, Կալիֆոռնիայից, ինչպես նաև իմ LA-ի համայնքը, պարտադիր ներկա էր, 30 ավտոմեքենայով ավտոերթով գնացել հասել էր, թռել էին մարդիկ ինքնաթիռներով, և այնտեղ հավաքվել էր մի մեծ, ուրեմն, հայության, մի մեծ միասնականություն։ Սա այս միասնականության այն եզակի երևույթներից մեկն էր, որ չի եղել տարիներ շարունակ, որ բոլոր համայնքները, բոլորը ավտոերթերով, ինքնաթիռներով գնան Washington DC և մի տեղ հավաքվեն։ Սա չտեսնված միասնականություն էր, փառահեղ միասնականություն, որ ես ուզում եմ հատկապես ընդգծել և շատ տեսնել այդպիսի իրավիճակներ։ Մենք այդ ցույցից հետո
անմիջապես գնացինք եւ փակեցինք Ալեքսանդրիա քաղաքը։ Ինչու ընտրեցինք Ալեքսանդրիա քաղաքը, որը շատ փոքր քաղաքներ են համարյա թե կպած իրար 20 րոպե հեռու, այսպես ասած, տարբերություն չկա, քաղաքի շարունակությունն է Վաշինգտոն դիսի կենտրոնից, ոնց որ ասենք կենտրոնից գնացինք Դավթաշեն, ասենց ասեմ, էլի այդքան մոտիկ են։ Ալեքսանդրիա քաղաքը ընտրեցինք, որտեղ դանը ճանաչում էր քաղաքապետին, այսինքն մենք կարող ենք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը բոլոր նահանգներից եկած, իսկ Վաշինգտոն դիսիում դա ֆեդերալ քրայմ է, որի համար ուրեմն հասնում է կալանք։ Այնտեղ մենք փակեցինք մի քանի ժամ այդ ուրեմն քաղաքի փողոցներից մեկը։ Եկավ ոստիկանությունը, եկավ մեկ հեռուստաընկերություն, նկարեց դա։ Դրանից հետո մենք ավտոերթով, այսպես ասած, Wilson Bridge-ի մոտով գնում ենք։ Wilson Bridge-ները նույնպես համարվում է federal property, այսինքն պետական, եւ չես կարող դու կանգնացնել մայրուղին հատկապես այդ ուրեմն կամուրջը։ Սակայն մենք հայերով սկսեցինք քշել եւ հանկարծ ավտոները սկսեցին փչանալ։ Եվ երբ որ ֆեդերալը սկսեց հանել ուղաթիռները երկինքեր հանում, մեր ավտոները սարքվում էին եւ մենք շարունակում ենք ընթացքը։ Եկեմ հետո նորից էր փչանում ավտոմեքենաները եւ մենք այսպես մի քանի ուրեմն ռոպեներով, բայց տրաֆիկ առաջացրեցինք այս բրիջի վրա, խուսափելով ուրեմն ձերբակալություններից։ Հաջորդ օրը նորից հավաքվեցինք Ալեքսանդրիա քաղաքում եւ այս անգամ քայլ երթով մեր ժողովրդով մենք փակեցինք Wilson Bridge-ի քայլելու տարածքը, այդ կամուրջը, որտեղ որ քայլում են ժողովուրդը, դա մեր քանակով մենք փակեցինք, ինչպես նաեւ մեր պաստառներով մայրուղու վրա ակցիա անցկացրեցինք։ Սակայն հարցը միջև բրիջ հասնելն էր, քանի որ ոստիկանություն մեզ ասեց, որ իրանք հրաման ունեն, մոտեցան մեզ երկրորդ օրը, ասացի, որ հրաման ունեն ձերբակալությունների եւ խնդրեցին, որ չփակենք փողոցները, մենք հնարամիտ հայերս գտանք ճանապարհը։ Մենք խնդրեցինք քայլ երթով գնալ դեպի ուրեմն կամուրջ, եւ մենք պարզապես փողոցի մեջտեղը քայլելով ակամայից փակվեց ճանապարհները, եւ չփակվեց մեր կողմից, այլ ոստիկանության կողմից, որը մեր անվտանգության համար սկսեց ինքը փակել ճանապարհները, կանգնացնել երթևեկությունը, որպեսզի մենք հանգիստ քայլենք։ Այսպիսով մենք հասանք մեր նպատակին, որ փողոցներ փակվելով մեր քայլերթը գնաց դեպի կամուրջ, փակելով փողոցները, բայց դա արեցին հենց ոստիկանությունը, եւ մենք խուսափեցինք ձերբակալություններից։ Ես որակում եմ սա հաղթանակ մեր հնարամիտ ազգի, մեր միասնական հնարամիտ համայնքների, որոնց բոլորս միասին եկանք այս իմիջած որոշմանը, եւ կատարվեց այն, ինչ կատարվեց։ Հաջորդ կանգառը Նյու Յորքն էր։ Երբ որ Վաշինգտոնում էինք, ես հրավեր ստացա, ուրեմն, որ ցույց է կազմակերպեն Նյու Յորքում եւ նրանք ցանկանան մեր թիմին տեսնել այնտեղ եւ տեսնել այնտեղ առաջատարի դերում, այսինքն խոսնակների դերում, ավտոքայլերթը առաջ տանելու դերում եւ այլն։ Մենք ուրախությամբ ընդունեցինք այս առաջարկը, չնայած ծրագրեր ունենք վերադառնալու Լոս Անջելես, սակայն փոխեցինք ծրագրերը եւ ավտոերթով Վաշինգտոն դիսից գնացինք Նյու Յորք։ Մասնակցեցինք այդ ցույցին, դուք կհիշեք երևի, ես ուրեմն թափքի վրա եկի, մենք առաջնորդեցինք բազմահազարանոց երթը, որը կազմակերպել էր նորից, էլի ինչքան գիտեմ, դաշնակցական երիտասարդության կողմից, ինչպես նաև համայնքի մյուս ակտիվ ներկայացուցիչների կողմից միասնական ուժերով, նորից միասնական փայլուն օրինակ էր դա։ Քալիերթով փակվելով ճանապարհները մենք հասանք միջև ABC ուրեմն չանալի մոտ, ցույց այնտեղ տեղի ունեցավ, եւ դրանից հետո մեր հնարամիտ ազգը նորից պարզապես նստեց ավտոմեքենաները եւ սկսեց փակել այս անգամ ոչ թե Լոս Անջելեսը, այլ Նյու Յորքը։ Եվ մենք փակեցինք New York Times Square-ը։ Սա շատ հրճակավոր տեղ է, այնտեղ շատ կան տուրիստներ տարբեր երկրներից, որոնք սկսեցին նկարահանել սա, սկսեցին ուրեմն լուսաբանել սա իրենց էջերով, եւ այս անույնպես մեծ աղմուկ բարձրացրեց Times Square-ը փակելուց, որը մեծ մայրուղի է, կենտրոնական փողոց է, փակվեցին մոտապես 40 փոքր փողոցներ։ Այդ ավտոերթի շնորհիվ պարալիզացվեց Նյու Յորքի կենտրոնը։ Եվ այսպես ավտոերթը շարունակեց մինչև Brooklyn Bridge-ը։ Փակվեց Brooklyn Bridge-ը մեկ ժամ շարունակ, որ չլսված էր,
ու չտեսնված էր դա եւ բնականաբար ուղաթիռները բոլոր նյուզերի բարձրացան երկինք, ոստիկանական ուղաթիռները եկան, նկարեցին, լուսաբանեցին, եւ մենք համարում ենք մեր միսիան այդտեղ նույնպես ավարտված, քանի որ Նյու Յորքը նույնպես սկսեց խոսել այն ամենի մասին, ինչ կատարվում էր Արցախում. Բնականաբար մեր այս նպատակները այն չէր, որ մենք պարալիզացնենք ինչ-որ քաղաքներ, անհնազանդություն անեինք, այլ հակառակը, որպեսզի ուշադրություն գրավենք այն հարցերի շուրջ, որ կատարվում էր Արցախում, եւ միջազգային լրատվությունը, միջազգային հանրության ուշադրություն սևեռեինք պատերազմական հանցագործությունների վրա, որ կատարում էր Ադրբեջանը այդ ժամանակ Արցախում։ Երբ որ վերադարձանք Վաշինգտոնից, Նյու Յորքից, մենք մասնակցեցինք 170 հազարանոց մեր բազմամարդ ուրեմն քայլերթին, որը կազմակերպվել էին տարբեր համայնքի ներկայացուցիչներ, նորից դաշնակցական կուսակցությունը, նրանց երիտասարդական կազմակերպությունը, Պան-Արմենիական Սուլը, մեր ANA-ի թիմը եւ այսպես բոլորը միահամուռ ուժերով, սակայն կազմակերպչական հարցերով հիմնականում ուրեմն երիտասարդություններ, դաշնակցական եւ այլ կազմակերպությունների։ Եվ զա նույնպես փառահեղ միասնության օրինակ էր, երբ որ իրար կողքի կանգնած էին եւ բերյութահայերը, եւ իրանահայերը, եւ հայաստանցի հայերը, եւ տարբեր երկրներից, տարբեր տեղերից եկած միասնական հայությունը։ Եվ մեծականակ 170 հազար, որ չտեսնված էր ու չլսված էր Լոս Անջելեսի պես, ուրեմն մեր բազմամարդ քաղաքում, քաղաքում, այո։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այդ ամենը փայլուն կազմակերպողներից, բոլորից, Նորային, Վիգենին, դաշնակցական ուսակցության այս առաջնորդներից, նրանց, ուրեմն երիտասարդական կազմակերպության առաջնորդներին անունները չգիտեմ, կներեք, չեմ կարող նշեմ, բայց բոլորիդ, ովքեր որ մասնակցություն են ունեցել, որովհետև սա իսկապես հզոր միասնականության օրինակ էր, որ ես կուզենայի, որ այդպես էլ շարունակվեր, այլ ոչ թե պարակտվեինք։ Հաջորդ քայլը Վայասատն էր։ Վայասատը գիտեք, որ դա այն դրոնների ուղեղները արտադրող մի կամպանիա էր, որը հենց այդ բայակթարների, այդ ATS-ների, ուրեմն հերակառավարման այդ ուղեղներն էր մատակարարում, եւ կոնտրակտ ուներ ի դեպ, որ էլի էր ուղարկելու այդ ապրանքները։ Նորից Վայասատը, ես խոսել եմ Վայասատի մասին, ոչ մեկ չէր հավատում, որ Վայասատը կարող է, քանի որ զենքի մաֆիա է, պետականորեն գործող, այսպես ասած, միասնական State Department-ի հետ գործող, կարող էր չեղարկել այս ուրեմն կոնտրակտը։ Սակայն մենք հասանք դրան, պատմել եմ սրա մասին, որ մենք հասանք դրան, որ նա չեղարկեց այդ կոնտրակտը, միջև մա չեղարկված է, խոստացան հանգանակություն կատարել մեր հիմնադրամին, եւ նրանց սուպերվայզերը հոնգուր երեխայպես լաց էր լինում, երբ որ տեսավ նկարները եւ տեսավ ինչ ազդեցություն է սա ունենում իրենց արտադրանքը մարդկային կյանքերի վրա։ Ես հատուկ այստեղ ուզում եմ նշել Սան Դիեգոյի համայնքը, որը շատ մեծ դեր խաղաց այստեղ, եւ նաեւ առաքելական եկեղեցու քահանան, որ եկել էր այդ օրը այդ ցույցը օրնելու համար, իսկապես մենք շնորհակալ ենք, որ Սան Դիեգոյի համայնքը միամուր մեկ մարդուպես եկել եւ կանգնել էր այդտեղ մեզ հետ Վայասատի դեմ պայքարում։ Ուզում եմ նշել նաեւ Մերկուրիի եւ այլ PR-ի եւ իրավաբանական ծառայությունների դեմ կազմակերպած ցույցերը, որը Թուրքիան կոնտրակտների մեջ էր մտել մի քանի կազմակերպությունների հետ այստեղ PR-ի եւ իրավաբանական իրենց հանցագործությունները հետո թաքցնելու համար, համայնքում շատ խմբեր, երիտասարդներ հիմնականում ուրեմն դեմ էին կանգնել այս կազմակերպություններին, տարբեր տեղեր ցույցեր են ընդնանում միաժամանակ, որոնց ֆիզիկական մասնակցություն մենք շատ չենք ունեցել, չնայած որ մենք միշտ հորդորել ենք մեր ուրեմն հետևորդներին գնալ եւ մասնակցել այդ ցույցերին, եւ մեկին նույնիսկ ես ինքս եմ գնացել մասնակցել, եւ չեղարկվեց այդ կոնտրակտները։ Իհարկե տարբեր կազմակերպություններ գործել են նաեւ այսպես ասած վարակույների ետևում քաղաքական ճնշումներ նրանց վրա դնելու համար, նրանցից մեկը եղել նաեւ մեր թիմը, եւ ես ուզում եմ նաեւ գովել այս երիտասարդներին, նրանց օրեր շարունակ տարած պայքարի համար, առանձնացնեմ մի քանի անուններ՝ Ռոբերտ Թորոսյանը, Goliath the Greater, որը կարծում եմ հենց կանգնած էին այս ուրեմն ցույցերի առաջնորդների դերում, ինչպես նաեւ շատ այլ մարդիկ, որոնց
որոնց ես անունները չգիտեմ, սակայն այս երիտասարդները օրեր շարունակ պայքարել են, որպեսզի չեղարկվեն այս կոնտրակտները եւ գրանցել են հաղթանակ, որի համար ես ողջունում եմ նրանց հոյակապ աշխատանք տանելու համար։ Մյուսը մեջ հանգրվանը Վիլշեր բուլվարդներ թուրքական դեսպանատան ուրեմն փակելը։ Թուրքական դեսպանատունը փակեցինք ինչի համար, քանի որ նա փակել էր ճանապարհը հումանիտար օգնության դեպի Հայաստան։ Մենք էլ փակել էինք նրանց ուրեմն դեսպանատան ճանապարհը։ Եղավ նստացույց, հազարավոր հայրով փակեցինք, հետո եղավ նստացույց, եւ այս սրա հաղթանակներից մեկը այն էր, որ մեր մեծ սայն կառուցվեց այնտեղ, մեծ ուրեմն ասես պաստառ մեր երիտասարդները կազմակերպեցին, նրանց մեծ հատուկ ուզում եմ առանձնացնել մի Իրանահայ տղայի, որը ղեկավարում էր այդ խումբը եւ որ երբեք չի եղել Հայաստանում եւ ասում էր, որ իր երազանքն է լինել Հայաստանում, ուրեմն նրանք այդ սայնը ամբողջ լրատվամիջոցներով սկսեցին ցույց տալ, վերևից վերտալոտով նկարեցին հատուկ այդ սայնը, որը մեր հաղթանակներից մեկը դարձավ։ Մեր կրիեյտիվ է ստեղծագործ ժողովուրդ ամենտեղ գտնում է ճանապարհներ մեսեջը տեղ հասցնելու եւ փայլուն աշխատանք կատարվեց։ Հաղթանակներից նաեւ նայն էր, որ հենց Վիլշեր բուլվարդը, որը հայտնի է իր քաղաքական կապերով, հրեական համայնքով, նույնպես տեղեկացան ինչ է կատարվում եւ ստացին անհանգստանալ, որ սրա մասին կարող են շատերը խոսել եւ լրատվամիջոցները իհարկե ստացին խոսել դրա մասին։ Հաղթանակներից մեկն էլ նա էր, որ State Department-ից, այսինքն պաշտպանության նախարարությունից ներկայացուցիչներ եկան այդտեղ, խոսեցին մեզ հետ, մենք ներկայացեցինք մեր պահանջները եւ իհարկե սա փոխանցվեց, ուրեմն պաշտպանության նախարարություն համոզված ենք։ Okay, մյուսը SpaceX-ն էր, կներեք, որ ես ձանձրացնեմ ձեզ երկար, սակայն ուզում եմ ձեզ տեղեկացնեմ ինչ արվեց մեր համայնքներում, որպեսզի ոչպես հաշվետվություն եւ որպես դասեր, որ մենք քաղենք այս ամենից։ SpaceX-ում էլի կազմակերպեց ցույց, SpaceX-ը satellite պիտի ուղարկեր, որը ինֆորմացիա էր տրամադրում, ուրեմն թուրքական այս բայակթարների համար։ Եվ մենք SpaceX-ից պահանջում ենք դադարեցնել, չթրցնել այդ satellite-ը։ Եվ SpaceX-ը միջև հիմա դեռ չի դրծրել այդ սատելայտը, անընդհատ դա հետաձգվում է, հիմա հետաձգել են ճուրանորոշ ժամանակով, բայց մեր հաղթանակը եղավ նա, որ մեզ հենց SpaceX-ի աշխատողները, որտեղ կան հայ աշխատողներ, արդեն մի շաբաթից ավել միջև այդ ցույցը նամակներ էին գրում, կենտրոնական գրասենյակները իրենց ներքին նամակագրությունը նույնիսկ, որին ուշադրություն ոչ մեկ չէր դարձնում, ոչ մեկ չէր խոսում դրա մասին, եւ նրանք էլ մեզ ասում են, որ սա ան ուղակի չի լինելու, ոչ մի SpaceX-ը չի դադարեցրել սատելայտի թռիչքը, նրանք նույնիսկ մեզ չեն լսել ու նրանք հիասթափված էին, սակայն հենց նույն այդ մարտիկ ռեպորտ արեցին, որ ցույցից հետո հաջորդ օրը ամբողջ անձնակազմը խոսում էր դրա մասին, աշխատողները սկսեցին ռեսերչ անել, ինչ է կատարվում, եւ նաեւ խառնված էր ղեկավարական ուրեմն ղեկավար օղակները եւ սկսել էին տարբեր նամակագրություններով իրար հետ փոխանցել ինչ պետք է արվի։ Սա նույնպես ուրեմն համարում ենք հաղթանակ, որ եղավ մեր ցույցի, մեր համայնքի, մեր հայնակիցների կազմակերպած ցույցի հետևանքով։ Իհարկե SpaceX-ի վրա ազդեցություն գործելու համար մենք Airbus-ի հետևից պետք է գնայինք, որը Եվրոպայում է։ Մենք արդեն ծրագրեր էինք մշակում Airbus-ի դեմ ցույցեր կազմակերպելու մեր եվրոպական համայնքների հետ, միավորված մեծ ցույցեր ենք կազմակերպում, նույնիսկ պլանավորում ենք թռնել Եվրոպա մեր թիմը, որպեսզի իրագործեր դա, եւ ուզում ենք անել ակցիա դագաղներով Airbus-ի մոտ, որպես նրանք հասկանան, քանի որ պատվիրատուն նրանք էին, SpaceX-ը ընդամենը թռցնող է, սակայն դեպքերի հաջորդականության պատճառով այս ծրագրերը չեղարկվեցին։ Դեռ եւս դա դեռ չի նշանակում, որ այն մենք դեռ չենք իրականացնելու։ Մյուս կանգառը վերջինը, այսպես ասած, դա Հոլիվուդն էր, երբ որ քիմիական զենքեր օգտագործեցին մեր հայնակիցների նկատմամբ, մենք փորձում էինք սելեբրիտիների միջոցով այս հարցը բարձրացնել, եւ դրա համար Հոլիվուդը ընտրվեց, Հոլիվուդյան աստղերի փողոցը ընտրվեց, այնտեղ մենք արեցինք ցույց եւ նստացույց, երկու օր շարունակ այնտեղ էինք, եւ ուրեմն բարձրաձայնում էինք այս հարցի շուրջ։ Հիմա մենք հետո չհասցրեցինք արձանագրենք արձագանքները, ուշադիր լինենք, թե ինչպես եւ ինչ եղավ, սակայն այս հարցը նույնպես մնացել է, այսպես ասած, օդում։ Եվ վերջում մենք կազմակերպեցինք դրամահավաք, ուրեմն Տիգրան Ասատրյանի հետ միասին մեր թիմը միավորվեցինք եւ կազմակերպեցինք դրամահավաք, որի ժամանակ հավաքեցինք 620.500
դոլար եւ փոխանցեցինք համահայկական հիմնադրամին։ Ես խոսակցություններեմ լսում եմ թեմայով մարդիկ, որ ցույց են անում, ինչ որ բաներ են անում, գումարները հետ են ուզում, ես իսկապես ամաչում եմ դրա համար։ Համահայկական հիմնադրամը նոր ուրեմն առաջնորդություն թիմ ունի։ Սա այն խաղամոլ, ուրեմն հիմնադրամի տնորենը չէ, որ ձեր գումարներով կազինոներում կրվի։ Փոխվել է ղեկավարական մարմինը։ Սա մեկ։ Երկրորդ, պատերազմական շրջանում, երբ որ գումարները հավաքվում են եւ փոխանցվում են, միշտ չի, որ ասվում են, թե ինչի վրա է ծախսվում այդ գումարները կամ հաշվետվություն է ներկայացնում թափանցիկություն ապահովում, որտեվ համահայկական հիմնադրամը դա ուրեմն բարեգործական ընկերություն է, եւ մի սխալը կարող է հանգեցնել նրա փակմանը, դուք հասկանում եք, գործնեության փակմանը։ Դրա համար շատ բան չի ասվում, սա դեռ չի նշանակում, որ այդ գումարները գողացել են, եւ հետո ամբողջ գումարը չի, որ փոխանցվել են, նրանք ունեն իրանց կանոնադրությունը, ըստ որի գումար պահում են հիմնադրամում, փոխանցում են ինչ որ տոկոսներ, սակայն այս ամենը մեզ տրված չէ իմանալու, քանի որ այս թափանցիկությունը պատերազմական շրջանում չեն կարող նրանք ապահովել։ Ուրիշ հարց է այստեղից ուղարկված ապրանքները, որտեղ չեն հասել եւ այլն, դա կազմակերպման ոչ ճիշտ կազմակերպման հետևանք է, որ այս ամենը եղել է։ Բացի դրանից, այս նույն Ալան Թալանը օգնության եղել է եւ երկրաշարժի ժամանակից, Հայաստանից եմ, դրա համար եմ ասում, եղել է եւ Ղարաբաղյան շարժման ժամանակ, հիմնարար օգնությունները, որ գալիս են ցուրտումու տարիներին, եղել է նաեւ Արցախում, քանի հոգի բռնեցին, որ մտել են հենց այս պատերազմից հետո, տներն էին մարդկանց Թալանում։ Այսինքն, սիրելի հայրենակիցներ, միչեւ մեղավորները ղեկավար մարմինների մեջ փնտրենք, եկեք միակ մենք մեր մեջ էլի նայենք, որպես ազգ, ախր մենք ինչ տեսակ ազգ ենք, եթե դժբախտության մեջ ընկած մեր հարևանները ներից կարանք Ալան Թալան անենք։ Ես հիշում եմ երկրաշարժի տարիներին մենք մի Գյումրից ընտանիք էինք, մեր տուն վերցրել պահում էինք երկար ժամանակ, սպիտակից ներողություն, երկար ժամանակ, տարիներ, մոտավորապես 2 տարի, 1 տարի, 2 տարի մենք մնացին մեր ընտանիքում, մենք նրանց որպես ընտանիք անդամ ընդունելու պահում էինք, եւ նրանք պատմում էին, որ իր ընտանիքը զոհվել է փլատակների տակից, նրանք փորձում են իրենց հարազատներին հանեն, եւ Երևանից գնացած ինչ որ մեկը փլատակի տակից փորձում էր գողանալ նրանց խալին, հասկանում եք, իրաց աչքի առաջ, եւ այդ մարդը ասել էր, որ ուրեմն տար, միգուցե այդ խալին քեզ ավելի երջանկություն բերի։ Հասկանում եք, մենք ուղակի որպես ազգ դեռ չենք այդ հարցով կայացել։ Մենք լավ ազգ չենք, էլի, եկեք ծուռ նստենք, ճիշտ խոսենք։ Դրա համար միչև ուրիշ տեղեր մեղավորներ փնտրելը, մի հատ հասկանանք, թե ով է իրականացրել Թալանը, եւ պատժենք վերջապես այդ հանցագործներին, որ չկրկնվի նմանօրինակ իրավիճակներ, հատկապես ճգնաժամային ժամանակներ, որ Հայաստանը ամեն մի դեղի, ամեն մի զինվորական հագուստի կարիքը ունի։ Դրա համար, սիրելի, ես երկրաշարժի ժամանակ 7 տարեկան եմ եղել։ Եվ բայց պատմություններ լսելուց մեծ եմ եղել, ասենք 18 տարեկան, 20 ու կարամ վերլուծեմ ու դատեմ, ինչ որ լսել եմ։ Եվ ինչ որ իմ աչքով տեսել եմ։ Դրանից հետո, քանի հյուրանոց օգնություններ է ուրեմն թալանվել։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ասեմ, որ ուղակի ամոթ է դրամի մասին մտածելը, ինչ որ մեղավորներ գտնելը, ինչ որ մեղավորներ փնտրելը, երբ որ մենք գիտենք, որ իրանք չեն կարող թափանցիկություն ապահովել հասկանալի պատճառներով, եւ ասել, որ ես գումարի հետ եմ պահանջում, միտե ասեմ, երբ որ ես խաղահրապարակների համար գումար էի հավաքել, 6 ամիս հետո հանգանակություն արած անձը իր գումարը հետ էր պահանջել, 6 ամիս հետո։ Ես կարող եի իհարկե չեղարկել դա, ֆայթ անել, սակայն ես գտա, որ եթե մարդու մակարդակը այդպիսին է, որ նա կարող է ինչ-որ հանգանակություն առ 6 ամիս հետո իր գումարը հետ պահանջել, ես վերադարձեցի նրա գումարը իմ գրպանից, քանի որ հարաբերակներ արդեն կառուցվել էին եւ ամեն լուման արդեն ծախսվել էր, սակայն երևույթը, հասկանում եք, ինչքան տհաճ է։ Բայց մենք ունենք այդպիսի հայրենակիցներ, եւ հիմա էլ այս մարդիկ իրանց գումարները հետ են պահանջում, որի համար ես եմ ամաչում։ Եթե մենք ինչ-որ մեկին ինչ-որ բան ենք անում, մենք չպտի նայենք ու կանգնենք մարդկանց շնչին,
Լավ է, որ լինի հաշվետվություն, լավ են, որ պատժվեն հանցագործները, սակայն եկեք դա անենք ավելի բարձր մակարդակով, ավելի իրավական դաշտում, ավելի կոմիտեների հաշվին, մենք իմիջիայլոց քննարկում ենք այդպիսի մի կոմիտե ստեղծել, Truth Committee-ա կոչվում, ունի իր նախաբանը պատմության մեջ քանի-քանի երկրներում, South Africa-ն եւ այլն, որոնք կպարզեն այս ամենը, սակայն հետ կանչել փողերը, հետ վերցնել գումարները, ես չգիտեմ, համարում եմ սխալ. Ok? Սա մեկ. Հիմա ես ուզում եմ հատուկ մի քանի անուններ էլ նշել, որոնք իմ վրա շատ մեծ տպավորություն են թողել. Ես ուզում եմ հատուկ նշել Լիլիթ Սարգսյանին, այս Անուշիկ աղջիկը իմ վրա ուղղակի չտեսնված, ուրեմն տպավորություն է թողել իր հանգանակությունը, միչև այսօր էլ հավաքում է, միչև այսօր էլ օգնում է, իր ժամանակը իր երեխայից կտրում է, նոր ծնված երեխա էլ ունի, բայց իր գործնեությունը անում է, ես նրանով ուղղակի հպարտ եմ. Ռոբերտ Թորոսյանին, Glide the Great-ին ասեցի, մեր թիմին միացել էին սկզբից Հարութը, Դավիթը, նրանք կազմակերպչական գործողություններին մասնակցել են, ես նրանց շատ շնորհակալ եմ. Գեղամը հատուկ ուզում եմ նշեմ նրան, այս խեղճ մարդը ամեն ինչ տանում էր իր աստուն, վրանները, քնապարկերը, նստացույցների, աթոռները, ամեն ինչ հետո այդքանը նորից բերում էր հաջորդ օրը, դինամիկները եւ այլն։ Ես շնորհակալ եմ քեզ, Գեղամ ջան։ Երևանդին եմ հատուկ ուզում նշեմ, դուք նրա մասին գիտեք, նշել եմ էլ իմ վիդեոներից մեկի ժամանակ, այս խեղճ մարդը չդիմացավ, մահացավ, բայց նա այն անձրից մեկն էր, որ նստացուցի ժամանակ միշտ մեր կողքին էր, միշտ գալի ասում էր, հիմա ինչ ենք փակում, որն ենք փակում, կազմակերպում էր այդ աշխատանքները, սակայն Հոլիվուդի մեր ցույցի ժամանակ, երբ որ նա պատրաստում էր գալ մեր ցույցին, ուրեմն ինֆակտ էր ստացել եւ մեր լայվը իր ձեռքին մահացել էր։ Նորից մեկ անգամ եւս ցավակցում ենք իր ընտանիքին եւ լույս իշնի մեր Երևանի, մեր ընկերոջ, մեր պայքարող ընկերոջ Շիրիմին։ Ուզում եմ հատուկ առանձնացնել Վրամին, իր թիմը եւ Արաբոյի Սաքոին եւ իր թիմը, մեր անվտանգությունը պահելու համար, մեր բոլոր այս քաջ տղաներին, որոնք ամեն անգամ մեր ժողովրդի հետ էին, ամեն կողքից, ամեն կողմից իրանք այսպես ասած դեսանտներ ունեին, որտեղ քանի անգամ եղան թուրքերի կողմից պրովոկացիաներ, նույնիսկ Հոլիվուդի ժամանակ եղավ մեքենա, թուրքի մեքենա, որ փորձում էր նույնիսկ ճեղքել եւ անցնել ժողովրդի մեջ, եւ այս մեր տղաներն են, որ պահել են անվտանգությունը, մարդկանց եւ նստացուցի ժամանակ գիշերները, որտե վիդեոներ տարածվեցին ու նստացուցի ժամանակ թուրքեր են եկել պատտվել մեր նստացուցի մեջ, վիդեոներ էին նկարել եւ այլն, եւ այս անվտանգությունը պաշտպանել են մեր ուրեմն տղաները։ Հատուկ ուզում եմ նշեմ նրանց Վրամի թիմով եւ Արաբոյի Սաքոն իր թիմով եւ իր տղաներով։ Ուզում եմ նշել հատուկ Էդգարին, որը շատ մեծ հատկապես դրամավակի ժամանակ փայլուն իրեն դրսեւորեց եւ հազարավոր դոլարներ ուրեմն ֆանդրեյզ արեց մեր հայրենակիցների համար։ Աննան ու Կարենը, նրանց եմ շատ ուզում նշել, որ մեր քմփեյնի համար մեծ գործնություն արեցին այս մարտիկ իմիջիալոս, նրանք երեխայ ունեցել, որի համար շնորհավորում եմ, հենց այդ օրերին լինելով ծննդատանը, հոյվանդանոցում եւ այլն, նաեւ հասցնում էին իմեյլ քմփեյները, կազմակերպեին, գրեին, ուղարկեին եւ հետեւեին ընթացքին եւ ռեպորտան էին մեզ, թե ինչ է կատարվում իմեյլ քմփեյների ժամանակ։ Երկիչներից եմ ուզում նշեմ Մագիր Խաչյանին, որը հազարավոր դոլարներ օգնություն է ուղարկել եւ միշտ մեր կողքին էր, թռավ եկավ, հասավ Նյու Յորք, մի օրով եկավ մեր կողքին, կանգնեց հաջորդ օրը գնաց։ Սուպեր Սաքոն, Արմեն Չիկը, Տիգրան Ասատրյանը, Հարութ Փամբուղչյանը, որ մեր դրամը հավաքին օգնեց, եւ մյուսները։ Ում անունները, որ չեմ նշում, նշում սիրելիներս, ուղղակի մոռացել եմ, կարող եք հիշեցնել կամ ձեր անունը ավելացնել կոմենտներում։ Նաեւ շնորհակալ եմ Հյուպատոսից, ուրեմն Արմեն Բայբուրցյանին, որը եկավ մեր կողքին, կանգնեց մեր տարբեր ցույցերի ժամանակ եւ իր ուրեմն աջակցությունը ցույց տվեց այն բոլոր գործընթացներին, որ այստեղ կատարվում էր, եւ ապացուցեց, որ ինքն իր համայնքի կողքին կանգնած է։ Իմիջիայլոց այնտեղ մարդիկ էլ կային, սա էլ նշեմ, Արտուր Սահակյան, Արմեն Բարսեղյան, որոնք այս վերջերս միջալուց ինձ միացել է նաև Արա Կազարյանը, որ վերջերս ցույցերի իրանց այդ 20 հոկեանոց ցույցերի ժամանակ, չգիտես ինչի, որոշել են, որ կարելի ինձ վատաբանել, կարելի ինձ փնովել, իմ մասին վատ-վատ բաներ արել, ինչ որ էքս կետից որոշեցին, որ ես թշնամի եմ իրենց, ես չհասկացա, թե ինչու, ինչու բան երևի կատարվեց, և այսպեսի բամբասանքներ են իմ մասին տարածում, բայց ես միայն լավ ունեմ իրանց մասին ասելու, այս մարդիկ նույնպես մեր այս շարժումների ժամանակ մեր կողքին կանգնած են եղել, օգնել են, կազմակերպել են, մեզ հետ են եղել, և ես իրանց ընկեր եմ համարել, և ինձ համար տարօրինակ է այս վարքագիծը, անկեղծ ասեմ։ Ինչ վերաբերում է Արա Կազարյանին, իր ելույթներից մեկի ժամանակ նշեց, որ եկել էր այդ ցույցերին, մասնակցել էր, սատարել հայ ժողովրդին, և
ասենք իմ նման տգետի ելույթներն է լսել, իհարկե ցավում եմ, որ Արաք Ազարյանը ստիպված է եղել իմ նման տգետի ելույթներ լսել, բայց շնորհակալ եմ, որ եկել է, կանգնել է մեր ժողովրդի կողքին, շնորհակալ նրա այնպես, ինչպես այն հազարավոր 70,000, 170,000 իմ հայրենակիցներին, իմ համայնքի ներկայացուցիչներին, որոնք իրանց ներկայությամբ եկել են, եղել են այնտեղ եւ մեզ աջակցել են մեր բոլոր ծրագրերի մեջ։ Հերոստանգերություններին եմ ուզում հայտնել շնորհակալությունս Horizon հերոստանգերությանը, հատկապես Լիլիթին ու Աննեզ նշեցի, ուրեմն Armenia հերոստանգերությանը Ռաֆայելին, որ ամեն ցույցերի ժամանակ եկել է, լուսաբանել են իրանք իրանց թիմով, ART-ին հերոստանգերությանը Օգլախչյանը մեր կողքին է եղել իր թիմով, առաջին ալիքը եւ վերջում նաեւ մեզ միացել էր Պան Armenian, որը սկզբից չէինք տեսնում իրանց հերոստանգերությունը, բայց վերջում ամեն ցույցերի ներկա էին եւ լուսաբանում էին եւ շնորհակալ ացում բոլորս հայրենականությանը, որ եկել են լուսաբանել են մեր կողքին են եղել եւ սատարել են մեր համայնքին իր բոլոր գործունեությունների մեջ։ Ես հասկանում եմ, որ դա ինձ համար չեն արել, ես երբեք կրեդիտ դրա համար չեմ վերցնում, այլ արել են մեր համայնքի համար, մեր Լոս Անջելեսյան այս կազմակերպած այս գեղեցիկ համայնքի համար, հպարտության արժանի համայնքի համար եւ դրա համար մենք ես եմ նրանց անունից ձեզ շնորհակալություն հայտնում։ Նաև շնորհակալություն եմ այտում այն բոլոր մարդկանց, ովքեր ռեստորանի, ուրեմն սեփականատերեր, խանութների սեփականատերեր, բիզնես սեփականատեր, բան պարզապես մարդիկ, որոնք եկել էին եւ հասկանալով, որ ժողովրդը օրեր շարունակ այնտեղ կանգնում են ստացույցի ցույցերի, բերում էին ուտելիքներ, բերում էին սուրճ, բերում էին դեղեր, վիտամիններ, ջուր եւ այս ամենը արվում էր իրանց կամքով, ոչ մեկ ոչ մեկի չեր ուղղորդում, նրանք ուղղակի են սրտից ցրտի ցանկությամբ հազարավոր մարդկանց համար ուտելիքներ ու ջուր ու տարբեր տեսակի բուժօգնություն էին բերում այնտեղ եւ կանգնում էին եւ օգնում էին եւ սատարում էին եւ այս ամենի համար ես շնորհակալ եմ այդ բոլոր մարդկանց ու շատերին ես չեմ էլ ճանաչում, նրանք պարզապես ինձ մոտենում էին, որ Քրիստինա ջան հայտարարի, այսինչ տեղը, այսինչ ռեստորանի կողմից, այսինչ ուտելիքն է, եթե կան մարդիկ կարող են գնալ եւ օգտվել։ Ես շնորհակալություն հայտնում բոլորիդ, իմ սիրելի հայնակիցներ, ձեր այսպիսի գեղեցիկ ուրեմն կազմակերպացության համար։ Ասեմ, որ մենք զբաղվել ենք նաև մեր ANA-ի կազմակերպչական հարցով, քանի որ մեր գերագույն նպատակը այս բոլոր գերծնեցան շրջանում եւ նաեւ մյուս տարի լինելու է միասնականությունը, որտեւ բավականը, որ մենք պարակտվենք, բավականա իրար կոկորտ կրծենք, իրար վատաբանենք, այլ հակառակը պիտի միավորվենք, իրար գնահատենք ու բարձրացնենք, եւ ես այսօրվա իմ ելույթով հենց դա եմ ապացուցում, որ մի կողմ դնելով ամեն ինչ ամեն տարաձայնություն, այսօր հասական պահին մենք բոլորս իրար պետք է ուղղակի գնահատենք այն բոլոր արարքները մարկանց, որ բարի կամքը, ժամանակը, ռեսուրսները եւ գումարները, որ դրել են, բոլորը պիտի բարձր գնահատելով միասնական ձևով առաջ շարժվենք։ Հենց դրա համար եմ ես այսօր այս լայվանում եւ սա է լինելու իմ գերագույն նպատակը մյուս տարի։ Ես դրա համար պատրաստ եմ նույնիսկ փոփոխություններ ենթարկել իմ բնույթի մեջ, եթե դա բխում է իմ ազգի շահերից։ Ես պատրաստ եմ ցանկացած մարդու հետ նստել, բանակցել, պրոյեկտներ իրականացնել, եթե դա բխում է իմ, ուրեմն, երկրի, իմ հայ ժողովրդի շահերից։ Ես անձնական էգո չունեմ բացարձակ, ես առաջնայինը միջդրել եմ իմ հայրենիքը, իմ ժողովրդին, երբեք չեմ կենտրոնացել անձերի շուրջ, այլ միայն իմ ժողովրդի հետ եմ եղել։ Ամեն իմ քայլերը, ովքեր ինձ հետևում են երկար տարիներ, արդեն կարող են դա ասել, որ ես անձերի, այսպես ասած, պաշտամունք չունեմ, թեև այդպես են ինձ ներկայացնում, թեև այդպես են ուզում ինձ ներկայացնել, սակայն դա այդպես չէ։ Ես սխալների մասին միշտ բարձրաձայնել եմ, ունեմ բազմաթիվ վիդեոներ դրա համար ապացույց որպես, եւ միշտ ապացուցել եմ, որ ես եղել եմ իմ ժողովրդի կողքին, որտեղ կանգնած են եղել հազարավոր հայեր, ինչ որ նպատակով ես այնտեղ կանգնած եմ եղել, հատկապես իմ համայնքի, ուրեմն, ներկայացուցիչների կողքը։ Եվ ասեմ, որ մենք այս շրջանակում սկսել ենք միավորել համայնքները, եւ արդեն տարբեր համայնքներ ձևավորված ունի Armenia National Association-ը, ունենք արդեն թիմ, որ հավաքվել է, եւ մեր գաղափարների շուրջ բոլորս միասին պրոյեկտներ ենք իրականացնում Ֆրանսիայում, Լեհաստանում, Իսպանիայում, Բելգիայում, Ռուսաստանում, Շվեդիայում, Գրետ Բրիտանիայում, Լոնդոնում, Բելարուսում, Իսրայելում, եւ կոչ ենք անում մյուս բոլոր մեր հայրենակիցներին ու համայնքներին, ովքեր կցանկանան միավորվել մեր
գաղափարն է շուրջ, որի մասին ես երկու բառով կասեմ, հետագա ծրագրերի մասին, կարող եք զանգահարել 818-878-8000 համարով և թողել մի կարճ հաղորդագրություն WhatsApp-ի վրա, որպեսզի ձեզ հետ զանգեն մեր թիմի անդամները և պայմանավորվածություն ձեռք բերենք, մենք ձեզ կօգնենք այդ թիմերը գումարել թղթաբանության հարցերում և ձեզ ներգրավենք մեր հետագա ծրագրերի մեջ։ Իսկ ինչպիսի ծրագրեր ենք մենք այսօր ուրեմն խոսում, մենք պատկերացրեք ամեն օր մի քանի ժամ տարբեր տեսակ ուրեմն վերլուծությունների, տարբեր տեսակ ուրեմն բանակցությունների մեջ ենք, այս պահին մենք բանակցում ենք մի քանի դրոն արտադրող թիմերի և արտադրամասերի հետ Հայաստանում, մենք օգնում ենք նրանց տարբեր ինչով որ կարում ենք ռեսուրսներով, ինտելեկտով, մասնագետներով և հնարավոր է նաև լինի գումարային ֆանդրեյզերներ, որոնց մասին ես ձեզ տեղյակ կպահեմ։ Մենք նրանց ինտերվյու ենք անում, նրանց ծրագրերն ենք հասկանում, ծանոթանում ենք տան գործնեությանը, հասկանում ենք ինչքանով է վստահելի և ինչքանով է նպատակային, ինչքանով է հեռանկարային նրանց ծրագրերը և մեր կարեցածի չափով օգնում ենք նրանց։ Այսպիսի մի քանի խմբերի հետ մենք արդեն հանդիպել ենք, վերլուծել ենք ու արդեն մշակում ենք տարբեր ծրագրեր։ Ուրեմն կրթական համակարգում, մենք այսօր, քանի որ Հարավային Ամերիկան համարվում է տեխնոլոգիաների, հատկապես aerospace technology-ների մեջ առաջնատարը աշխարհում, այստեղ կան շատ լավ մասնագետներ հավաքված և նրանցից շատերը հայ են, այդ մասնագետները մենք կապերի մեջ ենք և մի թիմ ենք գումարել մեր ընկերների հետ միասին, Գերին եմ ուզում շնորհակալություն հայտնել, այս մոռացան նրան նշեմ, սիրելի հայնակիցներ, մեր Գերին նույնպես շատ մեծ գործնություն ծավալեց այդ ինֆորմացիան հավաքելու Վայասատի հետ կապած SpaceX-ի հետ, նա փայլուն աշխատանք տարեց ինքն ու իր թիմը և հիմա էլ այս դրոնների հարցով է շատ մեծ աշխատանք տանում, ինչպես նաև տեխնոլոգիաների զարգացման ոլորտում մեր թիմը հավաքել է այնպիսի մասնագետներ, որոնք մենք այսօր բանակցում ենք ուրեմն տարբեր Հայաստանի բուհերում անվճար դասախոսությունների այս մասնագետների կողմից, տարբեր ծրագրերի իրականացման և հիմա մենք այդ բանակցությունների շրջանում ենք, որ դեռ կառավարության չենք բանակցել, բայց արդեն պատրաստվում ենք բանակցենք, քանի որ ունենք արդեն մասնագետները և ծրագրերը։ Զինվորների, գերիների և վիրավորների հետ կապված էլի ունենք ծրագիր, պլատֆորմ ենք հավաքում, որպեսզի շատ մատչելի լինի բոլոր մեր սփյուռքի հայրենակիցներին, կապ հաստատելու անմիջապես հենց զինվորների ընտանիքների հետ, շրջանցելով միջնորդությունը, որտեղ նույնպես տարբեր տեսակի դրամահավաքներ են կազմակերպվում, դրամաշորթություն է նկատվում, ցավոք մենք էլ ենք զոհ եղել այդպիսի ծրագրերի, ես ինքս զոհ եմ եղել և դրա համար մենք փորձում ենք այնպիսի մի պլատֆորմ ստեղծել բոլորի համար, որպեսզի անմիջական կապը ստեղծվի Սփյուռքի և այս ընտանիքների միջև և այդ ուղղությամբ արդեն աշխատանքներ են տանում, դրանք նույնպես ամիսներ են պահանջվում, սակայն մենք արդեն ընթացքի մեջ ենք, մենք նորից էլի ուրեմն բանակցում ենք կառավարության տարբեր շրջանակների հետ այս ընտանիքներին գտնելու, որ վստահելի լինեն, հավաստի լինեն, մեր ուրեմն գործնությունը վստահելի և հավաստի ինֆորմացիա տրամադրել է Սփյուռքյան հայրենակիցներին, ովքեր կուզենան օգնել, և մենք բացարձակ չենք լինելու միջնորդի դերում, այլ կապը հաստատվելու է նրանց մեջ։ Մենք կողմ ենք անմիջական կապի հաստատմանը, անմիջական կապի Սփյուռքի և այս ընտանիքների միջև հաստատմանը, և ծրագիր ենք ուրեմն մշակում այդ ուղությամբ, արդեն մշակել ենք հիմա իրագործման ուրեմն շրջանակներում է։ Քաղաքական առումով, քանի որ մեր թիմերը ապաքաղաքականացված են, մենք չենք ուզում քաղաքականացվենք, քանի որ քաղաքականությունը միշտ պառակտում է, մենք ուզում ենք միշտ լինել նյութրալ ու բալանսավորված դիրքում, սակայն չի նշանակում մենք քաղաքականությունից ջայլամի նման հեռու պիտի մնանք, քանի որ այսօր քաղաքականությունը անվտանգության տնտեսական հարցեր է լուծում երկրում, ինչպես նաև պետական կայունացման, դրա համար լինելով հետաքրքրված այդ հարցում, մենք այսօր ուրեմն քննարկում ենք գաղափարներ տարբեր քաղաքական կուսակցությունների հետ, հանդիպումներ ենք ունեցել տարբեր քաղաքական ուրեմն առաջնորդների հետ, անձերի հետ, հասարակական կազմակերպությունների հետ, և ունենք ուրեմն պլանավորած շատ այդպիսի հանդիպումներ, նաև ընդդիմության թեմից, որտեղ մենք քննարկում ենք նրանց այդ գաղափարներ, հասկանալու համար կան արդյոք առաջարկներ և ինչպիսի առաջարկներ, և մենք մեր թիմը պատրաստ է կանգնել ցանկացած առաջարկի կողքին և անմիջական իր մասնակցությունը և աջակցությունը ցույց տալ այդ գաղափարին, եթե դա մենք հավաստիացնում են մեզ, համուզեն մեզ, որ դա իրոք բերելու է առաջխաղացման հայ ազգի և անվտանգության հայ ժողովրդի Հայաստանի Արցախի սահմաններին։
Մենք նաև ծրագրեր ունենք հզորացնելու մեր Սփյուռքի համայնքները, միավորելու մեր Սփյուռքի համայնքները եւ դա լինելու է մեր կենտրոնական գաղափարը մյուս տարի մեր բոլոր գործնեության, որի շրջանակներում պլանավորում են ճանապարհություններ տարբեր ուրեմն համայնքներ միավորման եւ այս ամեն կառույցը ստեղծելու եւ բոլորին իրար հետ հավաքելու անկախ քաղաքական հայացքներից բոլոր ռեսուրսները եւ մարդկանց հայրենասեր մարդկանց իրար հետ հավաքելու միավորելու այս ծրագիրը։ Սա ասելով, միավորման մասին խոսելով, ես չմոռանամ ինձ կհիշեցնեք, որ դրամահավաքի մասին պիտի ասեմ ձեզ։ Ուղղակի ուզում եմ Չիկագոյի օրինակը ձեզ բերեմ։ Չիկագոյում տարիներ առաջ, տասնյակ տարիներ առաջ այրվում է ամբողջ Չիկագոն, պաժար են գնում եւ ամբողջ Չիկագոն մոխրի է վերածվում։ Եվ մարդիկ պանիկայի մեջ կորցրել են ամեն ինչ, աշխատանք, տուն, ռեստորան, բիզնես, տուն, ամեն ինչ կորցրել են։ Մոխիրի է վերածվել ամբողջ քաղաքը, սակայն մարդիկ միավորվելով իրար հետ քաղաքապետի շուրջը, որպեսզի չվախենան ներդրողները, չխուսափեն Չիկագո գալուց, որը կբերվի խայտարակ ճգնաժամի, քայքայման եւ փլուզման, աղքատության, քաղաքապետը հավաքում է իր կողքը իր բոլոր հայրենակիցներին, իր բոլոր ուրեմն քաղաքացիներին եւ առաջարկում է ծրագիր։ Մոխիրների վրա ստեղծվում են ռեստորաններ, բանկեր, բանկային փոխանցումներ, տարբեր տեսակի գործողություններ, միջև որ մշակվում են քաղաքը վերանորոգելու տարբեր ծրագրեր, հրավերվում են ներդրողներ, ապացուցելով, որ քաղաքը շարունակում է իր գործունեությունը անկախ նրանից, թե ունի շենքեր, թե չունի, մոխիրների վրա վրանների տակ է աշխատում եւ ներդրողները ներդրումներ կատարելով Չիկագոն ընդամենը 2 տարվա ընթացքում նորից կառուցվում է ամբողջովին, առանց որևէ ճգնաժամային տնտեսական ճգնաժամը ապրելու։ Սա պատմություն է, փաստում է, որ ժողովրդի միավորումը, մարդկանց միավորվելը ինչպիսի հրաշքների կարող է բերել, նույնիսկ քաղաքները մոխիրներից կարող է վեր բարձրացնել եւ միավորել ու ներդրումներ բերել, եթե մարդիկ միավորված են մեկ գաղափարի շուրջ իրար համար եւ պատրաստ են արդար չօգտվելով առանց գողությունների եւ այլն այլ իրենց արդարությունը իրենց ռեսուրսներ ներդնեն եւ ոտի կանգնեցնեն ամեն տեսակ ուրեմն կործանված, այսպես ասած, մոխրացած քաղաքներ։ Այս ասելով նաև ուզում եմ ձեզ իմիջայլոց Եվրոպայի մասին չխոսեցի։ Չեմ ուզում հատիկ-հատիկ դրել երկարից իմ եթերը, չեմ ուզում հատիկ-հատիկ նշեմ, բայց գիտեմ ինչեր են արել մեր Եվրոպայի հայությունը, որոնցից շատերը միացել են իդեպ այդ ակտիվներից, այդ խմբերից միացել են մեր ANA թիմին։ Ուղղակի ուզում եմ ընդհանուր ասեմ, որ տոննաներով ուրեմն ապրանքներ են ուղարկել Հայաստան, դրամահավաքներ են կազմակերպել միլիոնավոր դոլարների, միջպետական ճանապարհներ են փակել, ուրեմն մայրուղիներ են փակել, ցույցեր են կազմակերպել, քայլերթեր են կազմակերպել ամբողջ մեր համայնքները, եւ Սփյուռքում, եւ Ամերիկայում, եւ Ավստրալիայում, եւ Կանադայում, եւ տարբեր այլ Ռուսաստանում են առանց ցույցերի, բայց էլի տոննաներով ապրանքներ են ուղարկել, դրամահավաքներ են արել։ Ուղղակի Ռուսաստանը մի քիչ չի այս ուժ ձև է դարվում, չի բարձրացան, բայց ես գիտեմ այդ թիմերը ինչպիսի մեծ աշխատանք են տալի ու ինչ են անում։ Իդեպ Ռուսաստանի մեր համայնքներից մեկը իմ ընկերուհին Կարինե Շահբազյանը իր թիմով ամսի 31-ին լինելու է Եռաբլուրում, գիշեր ժամը 12-ին, անկ ունեն 20,000 ծաղիկ, որ կարող են տրամադրել ձեզ իր հայրենակիցներ, եթե դուք պատրաստում եք Եռաբլուրում անցկացնենք ուրեմն նոր տարին, եւ աջակցեք այդ ընտանիքներին, որոնք լինելու են Եռաբլուրում, այնտեղ կարող եք տեսնել մեր թիմին, Կարինե Շահբազյանը իր թիմով, նրանք այնտեղ են լինելու եւ ձեզ համար ունեն ծաղիկներ, որ ձեզ համար տրամադրելու են։ Ուղղակի ուզեցա ասեմ, որ տեղյակ լինեք, որ կա այդպիսի բան։ Եվ նրանց հաղթանակները նույնպես շատ եղան պրովոկացիաներ, իմացաք ինչպիսի մավան սպառնալիքներ եղան տարբեր հավանքի ներկայացուցիչների հետ, սակայն մեր դուխով հայությունը միջևերջ կանգնեց, չվախեցավ ու շարունակեց իր պայքարը, եւ դրա արդյունքում եղավ նա օրինակ, որ լրատվամիջոցները սկսեցին խոսել դրա մասին, նորեր շարունակ ամբողջ Եվրոպան խոսում էր դրա մասին։ Լեհաստանը օրինակ Սեյմը իր մեկ ամսվա աշխատավարձը փոխանցեց Հայաստանին, Եվրոպա դատարանը մի քանի բանաձևեր ընդունեց Ադրբեջանի դեմ, իօքուտ Հայաստանի, եւ Ռոմիությունը ընդունեց մի քանի բանաձևեր Արցախի հարցում, Արցախի անկախության հարցը դրվեց մի քանի տեղեր քննարկման, միջև մանդունվում է տարբեր տեղեր եվրոպական քաղաքներում, Ամերիկայում եւ այլն։ Եվ այս ամենը մեր համայնքների միասնականության շնորհիվ եղավ, որի համար ես ուղղակի հպարտ եմ իմ սելի հայրենակիցներ, եւ այս միությունն է, որ մեր միակ ճանապարհն է։ Ես ուզում եմ հատուկ նշեմ, որ մեր ուժը մեր միասնականության մեջ է, այս ռեսուրսների միավորման մեջ է, մեր բարի սիրո, իրար հանդեպ հարգալից, իրար հանդեպ սիրող, կարանք լինենք տարբեր, կարանք ունենք տարբեր
կարծիքներ, մենք դե ազգովի գեներալ ենք, կարանք ունենք տարբեր ստրատեգիաներ, սակայն գաղափարը, սակայն միասնականությունը, սակայն սերը պետք է բոլորիս կյանքում միևնույնը լինի, նույնը լինի մեր հայրենիքի, մեր Արցախի, մեր համայնքների նկատմամբ, ուժեղացնենք մեր համայնքները, որ կարողանանք ուժեղացնենք Հայաստանը, ուժեղացնենք Արցախը, հզորանանք եւ բռնենք այս ճանապարհը, որոնցից կախված են միլիոնավոր մարդկանց անվտանգություն, միլիոնավոր մարդկանց բարօրություն, միլիոնավոր երեխաների ուրեմն ապագա, ինչպես Հայաստանում, Արցախում, այնպես էլ Սփյուռքում, մեր երեխաների ապագան նույնպես կախված է այս հարցերից։ Դրա համար մեր միավորը պարզապես առաջնային է, գերխնդիր է բոլորիս համար։ Եվ եթե պետք եղավ մի կողմ դնել մեր քաղաքական հայացքները, եթե պետք եղավ մի կողմ դնել մեր տարբեր տեսակ տարաձայնություններ, անցյալ, եթե նույնիսկ պետք եղավ մի կողմ դնել, մենք պետք է ու պարտավոր ենք դա անել։ Հանուն այս պատմական, այս ճգնաժամային, այս եզակի իրավիճակում, որ Հայաստանը հայտնվել է, եւ հանուն մեր ապագայի, հանուն մեր երեխաների ապագայի։ Այս ասելով մեկ ուրիշ ծրագիր եմ ուզում նշեմ ու սրանով վերջացնեմ, ցելի այնակիցներ, մենք դրամահավաք ենք կազմակերպում զինվորների համար։ Ունենք 300 ընտանիքներ, որոնց առաջնային է նրանց օգնելը, շատ վատ վիճակ է, եւ նրանց մեջ կան նաեւ վիրավորներ եւ զոհվածներ, ուրեմն զինվորների շրջանում նաև գերիներ, մենք ընտրել ենք 300 հոգու, կարող ենք ավելացնել, եթե գումարը շատ հավաքվի, մենք կարող ենք ավելացնել այս ցուցակը, քանի որ մեզ անընդհատ դիմում են այդ հարցերով։ Եվ մենք որոշել ենք մեր թիմով, մեր թիմը ասելով նկատի ունեմ միայն Լոս Անջելեսի թիմը, այլ նաև մեր եվրոպական բոլոր համայնքների թիմերը միացել ենք, եւ մենք նոր տարի չենք նշելու։ Մենք այդ գումարը, որ պիտի ծախսենք նոր տարվա սեղանի վրա, մենք ամբողջ գումարը փոխանցելու ենք այս դրամահավաքին եւ ուղարկելու ենք միջև զատիկ, ուղարկելու ենք մեր սիրելի զինվորներին ու նրանց ընտանիքներին։ Ես կոչ եմ անում սիրելի հայրենակիցներ, եթե կուզենաք մասնակցեք, եթե դուք էլ ունեք, եթե դուք էլ նոր տարի չեք նշել, որտեղ ես այսօր տեսնում եմ մեր հայերի մեջ ինչպիսի ուրեմն տխրություն է, ես ինքս տեսնում եմ արդեն, որ դուրս եմ գալի խանութներ, մեր համայնքում համենայն դեպս բոլորի սրտում լաց է, եւ դրա համար ես հասկանում եմ, որ մեր համայնքը չունի այդ վերջնաբանը, չի դրվել այդ վերջնական էջ, այսքան նշեցի, բայց չասեցի, որ վերջնական չի դրվել։ Ես առաջարկել եմ մեր թիմով մամավառություն, ուրեմն կազմակերպենք, եղանակների պատճառով այս երկու օրը չի լինի, բայց միջև զատիկ մենք ձեզ խոստանում ենք, սիրելի հայրենակիցներ, մամավառություն ենք կազմակերպելու, ուրեմն սարդարապետի հուշարձանի մոտ, որը գտնվում է Վալենսիայում, եթե չգիտեք, իմացեք, որ այդպիսի հուշարձան կա սարդարապետի հուշամալիր, այնտեղ կառուցվել, այդտեղ մեզ ես կհայտարարեմ օրը, ժամը, դուք կարող եք գալ եւ փակել այդ էջը ձեզ համար, որտեղ ես տեսնում եմ, որ ձեզ սրտում լաց է, տխրություն է եւ դուք չեք գտնում այդ վերջաբանը։ Այս ասելով նաեւ, եթե դուք իրոք դա այդպես է, ձեզ իրոք դուք չեք նշելու նոր տարի, որտեղ շատ ընտանիքներ կան, որ չեն նշելու այս տարի, ես ես խնդրում եմ, որ մասնակցեք այս դրամահավաքին։ Եվ այդ գումարները ամեն զինվորի հասնելու է $150, որ ասենց նայում ես, եւ մեկը 30,000, 40,000 ենք դրել նպատակը, դա նրանց տալու է ընդամենը $150, սակայն սա մի լույս է, որ մենք կարող ենք նրանց ընտանիքներում բերել։ Հասկանում ենք, որ հարց չի լուծելու, սակայն սա այն քնքշանքն ու սերն է, այսպես ասած, լույսն է, որ մենք տանելու ենք այս զինվորների ընտանիքներ, որպես նրանք իմանան, որ նրանք մենակ չեն, եւ Սփյուռքում մարդիկ կարող են նոր տարի չանել, որպեսզի նրանց տունը մի փոքրիկ ինչ որ հոգատարություն եւ սեր մտնի իրենց օջախները։ Եվ եթե դուք ցանկանաք մասնակցել այս դրամահավաքին, ես մի քիչ ուշ կդնեմ Facebook-յան այդ դրամահավաքը, կկիսվեմ PayPal-ը, Ռուսաստանի մեր հայրենակիցների համար Սբերբանկի հաշվի համար ունենք Կարինեի միջոցով, կարող ենք տրամադրել դա եւ դուք կարող եք կատարել ձեր փոխանցումները։ Իդեպ մեր Facebook-յան դրամահավաքին նույնիսկ Հայաստանից կարողանում են մասնակցություն ունենալ, այնպես որ դուք կարող եք ունել ձեր ուրեմն մի փոքրիկ լուման այս պրոյեկտի շրջանակում։ Նախորոք, նախապես շնորհակալ եմ բոլորիցդ, ովքեր որ որոշում կայացրեցին մասնակցել եւ միանալ մեզ այս ակցիայում։ Եվրոպայի մեր հայությունը իդեպ 31-ին գնալու են եկեղեցիներ, շատեր մեր հայնակիցները Հայաստանում գնալու են Եռաբլուր եւ նոր տարին չեն նշելու։ Մենք էլ միանում ենք այս ամենին, մենք նույնպես չենք նշելու նոր տարի։ Իմ տան մեջ նոր տարվա սեղան այս տարի չի լինելու։ Եվ այդ գումարը ես ինքս փոխանցելու եմ այդ
ուրեմն դրամահավաքին։ Շնորհակալություն սիրելիներս, որ նայում եք այս ուր ժամին ինձ հետ եք, որ դիմացաք այս երկար բարակ հաշվետվությանը, սակայն ուզեցա մեկ անգամ ելս ասել, ինչպես մենք ինչ արեց մեր համայնքը, հատուկ շնորհակալություն հայտնելով նրանց բոլորին եւ յուրաքանչյուրին, իրենց ժամանակի, իրենց ռեսուրսների, տրամադրած գումարի, արած պրոյեկտների, գրանցած հաղթանակների համար։ Ես ուրախ ու հպարտ եմ իմ Լոս Անջելեսի համայնքով, ուրախ ու հպարտ եմ իմ Ամերիկա հայությունով, Նյու Յորքի տղաները, Բոստոնի տղաները, Հոյակապ, չգիտեմ ես ինչպես նշեմ, ոխը բոլորին հատիկ-հատիկ չեմ կարող նշել, այնքան շատ են եղել այդ մարդիկ, այդ հայրենասերները, բայց հատուկ նրանց ուզում եմ նշեմ, եւ Բոստոնի տղաներին, եւ Նյու Յորքի տղաներին, որոնք հստակ ու փայլուն կազմակերպեցին այդ բոլոր, ուրեմն, կամուրջների փակելը, դուխով, ամեն ինչով, ուրեմն, ատել համոզում էին, որ բացեն։ Բրուքլին բրիջը մեկ ժամ փակած էր, ես եմ համոզել, որ բացեն։ Լրատվամիջոցներից գալուց հետո դուք տեսաք երևի վիդեոներով, այդքան միջևերջ կանգնած էին, նույնիսկ ձերբակալության համար, եթե պիտի ձերբակալվեն, կանգնած էին այդպես մեր Նյու Յորքի տղաները եւ Բոստոնի տղաները։ Շնորհակալություն ձեզ սիրելիներս բոլորիցդ, ամեն մեկիցդ, ամեն ձեր աղոթքի, ամեն ձեր մասնակցության, ամեն ձեր լումայի համար։ Աստված թող օրհնի մեր բոլոր համայնքները, մեր բոլոր հայրենակիցներին, մեր բոլոր հայրենանվեր մարդկանց, նրանց օջախները, եւ Աստված օրհնի մեր Հայաստանը, Արցախը եւ մեր բոլոր համահայկական բոլոր օջախները, որտեղ որ հայ կա, թող օրհնվեն նրանց օջախները։ Շնորհակալություն, որ նայում եք, հաջողություն ձեզ։